Բարև բոլորին, բարի գալուստ Այթուբալիկ, ձեզ հետ եմ ես Արմանը և Star Wars Jedi Fallen Order խաղի անցումը, սպասում են է շատ հետաքրքիր, նորացել է Unreal Engine, հետ դվիժոկը, եթե գիտեք, ոյակապ դվիժոկը, Lucasfilm, սեսի բոլոր Star Wars-ի մեջ կայանի, Jedi Medi-ների, կինոյի սկզբից այդ իլնմա։ Ուրեմ նախորդ մասում ժողորդ, չենք կարում ճամպեն հետ է թալու կտնենք, ու նենց ստացվեց, որ ճղայնացը անջատեցի, ասցիկ կտնեմ, ովշեմ ճամպեն նտեից կշարունակեմ, բայց պարզվեց շատ հեշտ էր, ընդեղ ինչ-որ են գոլորշիները, որ բարձրում են, դրանցով թռնելով դե հետ է, այ թռամի տեղ, տեղ մյատ կրակով մեկը հարցակվեց վրես, ես էլի վիզայի դրես պանե իրան, բայց պարզում էր չէ, ես ուտի մերն էի, դենց մերանք ու հատեղից այսյա շահանակում ենք, այստեղ ենք, մենք բրնվել ենք էլ սենց ասաց, նա իսկ են մարդիկով նորին ալիքում ասեն, որ տեսահոլովակները ժողջան, դուրս են գալիս ամեն ամենոր 20:00-ին շաբաթ կիրակի օրերին նույնպես, նույնպես որ բաժանորդագրվում եք, կիսվում եք ընկերների հետ ու սպասում եք նոր տեսահոլովակների, միանշանակ լայքը կոմենտը նույնպես չենք մոռանում, ինչ-որ մի ձև ստեղից դուրս գանք, հա՞, թուր չունենք, այս ինչ կարանք անենք, որ չոր մի բան կարանք եսի անենք, ասը չու հել նմը, մի վարկյան, պոգինք, տամ շտոտը եստ, արջկը դավար, բողոքի սախ, այսօր բողոքու ենք, ահա այսի ու, այս է ինձ թված, այլ բողոքվող բան չկա, բայսի ինչ է, այս էլ է բողոքը, կաբել պիտանի, ահա, կաշի կաբելը, խելացի, խելացի, լավ էր մտածած, բավոնց, բայց մենք թուրջ ունենք, դուրջ խնդինրա, ախ պետք այդ հալ, հատո, իմ աստը ստեղ կալու, ինչեր է ստեղ վապշը բաց, կամ ես տեղը, հա պստը, կամ որ բացա, թուր ա պետք, թուր, ա թուր ջիդայի ում ա պետք, մի վարկյան, ստեղ հար ինչ-որ մատլուչենի ներկա, ավել է, այսի տստը միացնենք, չէ գիտեմ ճիշտա թե չէ, բայց դե, այսի բա, ստեղ մի տեղ, ա չէ հենա տեղ կա, ու ոչ մի բանը, ասի շատ հեռու չեր գալի, ուզես չուզես ստեղ, հա, դա միացիր, հալեսի անջատենք, հա, այսի ստեղ գալիս է, что-то получилось. Ага, ага. Ну, да, хоть сосанка берется, кстати. А
Ես էլ ստեղ տանենք։ Դվեր ատկրելես։ Հա, դվեր ատկրելես։ Բայն ինչ հիմա, այնի պրոստ է, հա։ Հա, թուր աղբեր, մեկը մեկ է, այնի դեմս ինչ եմ անել ես։ Պասմոտրիմ, սմագուլ ես վիբրացա։ Ну и стмакара стыскаса, мел. Хзик музик баннер ара. Как будто за мной наблюдают. Кожан кентони ара. Ամենան դեպս ուզում եմ սաղ տեղերը մտնեմ, եթե մտնելու տեղ կկարողա մի բան գտնեմ ենի։ Որա դու ուշ կենթանի ես, որա։ Եյ։ Հեյ, դուտ կտոտը եստ։ Այդ չում ադա նագո։ Ա, դու չես ասկնում։ Պոմշ։ Պոմշ նուրնա։ Հոպա, սոր տոմո կիլի ուբա։ Шаг пуду. Что? Сорк торма? Что та картина торта? А что маскнем лайрен хуса? Торта! Ладно. Видимо, помощь не нужна. Чута! Хелагар. Это не к добру. Алмаз. Ռորորա հանգիստ։ Ես կենթաններն էլ չեմ կարող բրդեմ ստեղ։ Այս ձեզնի շատ եմ սպանը։ Թուրս տվեք, թուրս։ Թուրա տանում ես ճամպեն։ Անկատեղ։ Կապտեղ։ Հմ։ Բիդի, բիդի один։ Բիդի ձաններ իրոք։ Я нашёл тебя։ Հա, հեն արա։ Անու միրոպը, միրոպը բիդի ձան։ Пора вытащить тебя отсюда։ Ու։ Ես քաշենք տալի ուր։ Բիդի ես ինչ անենք, որ միանա։ Չես է հարամինք լավ։ Բիդի լմի ռոպը։ Այնի քաշենք բերենք, բայց հետո։ Իտի որ դե միացնեմ այդ ստեղ, իշում տե չեմ կարում։ Բիդի։ Նավեսի անջատիլ է։ Կցի մի կոմ։ Անդեղ ինչ որ տեղ կա, բայց չեմ ջոգում, էդ ինչա, թե կարա միշնեմ։ Սկստեղ միացնելու ոչ մի դեպք, բայց այսքան չեմ էլ կարա քաշտամ էդի բերեմ, է։ Վերևն էլ էլ ինչ որ բան կա, բայց ոնց։ Չոչորվի։ Հա։ Ուջորվեմ թռնեմ վերը։ Եա, չես կարող բռնես արա։ Հələ քելը փորձենք ճոճորվել իր կողպեն։
Kabel, Kabel, ne? Ha? Այլ յարա կյանքում չէի մտածի, միամիտ տես պրոստ մտքովս անցա։ Այ քեզ բան, այ դա ստե երևույթի միասնենք։ Արա քանի գնում ես խաղից, հալավ ես եր պայպատ ու իզ ուրանջան իրոք դուրը սապելի շատ ասկսում գար իր Это крикири амениш мтацац. И чанк бидзи мод. Я, наверное, пкинки. Аси шата мес прги. Я тебя видеть. Так, снимем ограничитель. Сволочи. Что с варес мена? Турис, турис. Бедные дроиды. Идём, пока они и до нас не добрались. Իդի կարա թուրս տեսա ձնես։ Չկա թուր, չկա։ Դավայ մտի։ Կանդիտե։ Ահա, նա արդեն բարձ այն տեղը գետանք։ Այստեղ։ Մայստեր բիդին կկարնա բացի։ Բիդի, нам нужно попасть туда. Բացի, բացի նա։ Այս էլ ընտեղը դուս եք անք, հա։ Հետո բիդի։ Այդ ինչն է ծրամիկար տանը։ Ոգուտ է դրանից։ Ալ մինոպես բանը սկսում աշխատել, հեսը պոկեն բերը մտը։ Եթե որ լրիվ սկսի աշխատել, բայց օգուտ այսի լիֆտը, արա, լավ, լավ, լավ։ Ես սպիտանիա։ Ես սպիտանիա, ուրեմն ստեղ հեսա պիտի գերնանք վերը վերենք, հա։ Թույնա, թույնա։ Слышишь? А чек кракоц тут в тасан цеском, мен ком անկապ կրակելով չի էլ էսը։ Я. Ալմիրոպը։ Я знаю эту группу. Արենա է ախպեր։ Լավ, նստեցինք։ Միանշանակ լիարժեք հանգստանում ենք։ Ու հել անկապեր։ Խփոցի մփոցի ալն էլ ուստե։ Վարվցս։ Ես եմ, ես եմ։ Кто ты такой? Кто я такой? Я Сорктор, мой дед. Сорктор. Скажи лапочки гризи, спасибо за наше знакомство. Скажу, когда мы закончим. Сегодня на арене выступит особый гость. Джедай. Это джедай. Он силён. Но насколько? Համպես մը թուր տվեք նոր գոնը կրվեմ։ Ահա, թուրը շպրտեք ինդ։ Հոչես շով։ Ոյե։ Ոյե։ Мило, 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 мило. Сейчас хочу карам больше банана. Тангист, тангист. Yeah. Не вот так резня. Մոտ սմաներները մի տեսակ։ Ահա լավ ջոգելան։ Քաշելով։ Ոնց ինչ էր արա։ Теперь повеселимся. Оп-оп-оп-оп-оп-оп. Ну врач тракт.
Флюхтин, да? Может, пустишься сюда и сразишься со мной? Ух. Я слишком занят подсчетом кредитов. Ага. А, види. Ничего, я маскали. О, паук. О, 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 о. Это было только раз. Ну, а дальше он за армар срыли, верю. А что это давай? Кажется, она я верю. Смеял бы ты ее сюда верю. Уреку. Ему нужен противник попасть. Только посмотрите на этого джедая. Оп, оп, оп. Берегись! Оп, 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 оп. Ора, ора, ватек, ты кленды найдешь шапера. Твой выход. Види, бужай там. Кирт. Получил за звук паук на лице. Садки там. Да, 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 Ари, стих, эла кефт. Има на своре волец это, има ца? Все, или марты, как вырез? Мос лучше еще пилицет, и шаг мой савель петар баны рада. А, айсян зиборный жорт. Айс кефт отчуна. Бегать вечно не выйдет. Надо повторить это. Каша цинк вырез. Ай, сейчас кто-то на инсберне. Я тебя сделаю. Каша дешево. Вот че, вот че. Меня не достать. О, и ты сильно бал. Тебя не достать, а смотри. Аристерки. Все. Кто-то нашел бизнес. Сканер, а из кех тот на инзибернет. Мями, тенс, скоро анжат и ци запис. А, сици, да, вы там асна мер. Нави? Рески бернувая, не? Если че, вавара. А, рес мер навна, аранге, джен. А, рес мадуче кармер, вот менке канкомот, а? Шат дава. Пахцарин мез. Мала дец мэрэнс. Дэвэс гидэйн, али барзума. Дэс баан чек горцаря, айнц мэ анкамитс ксвавэти. А ты знаменит там внизу. Ага, они неприятный сброд, да? Пахнут как отработанное масло дроидов. Главное, что в порядке. Да, осложнение которого можно было избежать. К счастью, мы нашли тебя. Есть и другое осложнение. Империя знает о Галакроне. Галакрона это ян картезнер, ворох карайнк джедай эрехекин гтнэнк. И у меня была милая беседа. Ну, джедай чен, бэц сила унэн, нэли? Триллэй. Угу, асэс триллэй мас. Если я соурац рэд триллэй. Она сказала, что ты выдала ее империи. Это правда? Она скажет что угодно, чтобы сорвать эту миссию. Это правда? Она была моей ученицей. А, это ты сосед. До истребления. Надо было рассказать мне. Мы получаем зашифрованное сообщение с кошелька. И вон мези, а я спонимел, это мастер СРН. Мари. Кэл, мы нашли Тарфула, и он хочет встретиться с тобой. Но это еще не все.
Империя смяла наши позиции у завода. Кому? Со бежал с планеты. Часть наших присоединилась к бойцам Вуки в лесах. Будь осторожен. Ты тоже. Да. Потом. Потом. А сейчас за дело. А, это Хусан какой-то. Ладно, все хорошо. Да, вон же Чимацан, гэлли. Хорошо. Парень. Проснись. Есть разговор. Что? Что Хусану? Я не знаю, что там между вами двумя происходит. В смысле, наверное, это что-то джедайское. Но я считаю, сейчас вообще не время. Это тебя не касается. А вот и касается. Мы ведь вместе впутались, правда? Ничего, Даса. Я совершил ошибку. Из-за нее ты чуть не погиб. Прости. Мы ведь все не без греха, правда? Может, кроме тебя. Эй, давай с ней как-то помягче. Я не скажу ради меня, но вы двое лучшие, что со мной случилось. Пока я вас не встретил, я думал только о том, как сорвать куш. Игровой термин. Я знаю, что это. Кэл, жизнь не игра. Графикам бы это осекали. До встречи с вами. Если хары движок на. И деньгах. А теперь нет. Да парцеляв, да уста. То и там курцеров. Срамал мэнк. Банман эйнк беречо цанелу. Эсэ. Вроде порядок. А, та винка, тэн цам, альбом. А, бат слоши бан стэ. Стэ гаран кишкачка. Менак свитавай меч са, эс инш цеви ара. Эс есам сэн царэ, бочу хи атэнц. А, эс материал, на лав, материал лав нэр. Бочу, че, бочу хи чэн кар. Бочу чи илнам дэзэ лара. А, бэ сэн цавэ лэ сиру нэр. Цвэт, а, кан аш там на лав. Бочу че гава. Ինձ սիրուն ակել լավ էրիկա կյանք մանք մատրստ է միզիտացիան ենք էրջան հանգստանալով մի աչոք ունենք պտի որ կարնակ իչ-որ մի բան լծենք գիտեք դավայ փորձենք սերկու սազում Սաղ երկուս են ուզում մարա Սի վապշե իրեք Հա մի կանտեյներով բիծին բանանում կյանքա լացնում լրիվ Սեր մակսիմալն ես դարովի հաջորդ հետ կլացնենք Գնացինք լավ Մենք ենք որոշում ուր գնանք Այն սև պլանետալը չեմ գնացը Բոգանը Բոգանը որն էր ես էր Հա, որ բոգն է թանք Այս պրինցիպի հեշտ տեղ էր Ստեղ ինչ կա Առաջ հատպրավիցը չէ, ուզում եմ պրոստը
որ չէի կարում դուս գալ, ոնց որ այդ տեղն է, հա? Բոգնա։ Բայց միսյա ստեղա։ Միսյա ստեղա։ Կաշիկ։ Ուտքի չեմ տենում ասնավնայի զադայնան։ Ասնեմ կտենամ, հա։ Այստեղ չեմ եկի բավշե։ Դատամիր։ Դավայ գնացինք ստե։ Դե թանք կերևա էլի, եթե դա զադանյա մադանյա ունենք, որտեղ։ Удивлена, что Кордова летал туда. На то должна быть причина. Это миссия կլնի կանենք, չէ, հետ գետան։ Ես պիտի նստեմ, չէ, երը։ Раньше здесь обитала мощная группа владеющих силой, известная как Сёстры Ночи. Они владели силой? Как джедаи? Нет. Эти ведьмы жили по-своему. Они лгали, обманывали и манипулировали. Во время войн клонов Сёстры Ночи заключили союз с лордом Ситхов, а он их предал. В итоге их почти полностью уничтожили. Датамир опасная место. Нужно быть осторожней. Кидем. Мне можешь не рассказывать. Это сестры ночи Датамир. Приближаемся к месту назначения. Все, настань, где-то не ты, а это где-то мне эта миссия чика стоит, она писана. Просто за энкан вор чаржи, или вор ишнельсты. Артен тебе щигали. Тенанг, ничего вичака стех. Каждое место, куда мы отправимся, будет ужасно. Кэл, поговорим? Поговорим, давай. Хочется верить, что Кордова не стал бы рисковать жизнью без причины. Но риск был Кордован для него... Кордован стал бы банка. После всего, что я видел, могу представить. У нас еще многое впереди. Сомневаюсь, что мы способны представить все, что произойдет. Ты говорила с капитаном? Он точно смог бы. Наш капитан сильнее, чем думает. В таком месте каждому будет не по себе. Ну а. Че, с тобой шибанчил на канале. Просто эканк Эрика. Лав, гнацинг. Гнацинг, курс, гнацинг. Уровень канач планы там ты там. Стоят, а ну, стега ласец. Богану я ласец, гнабец, мир имнака на потока стега. Ստե ախպեր, բեր, մենց կաշիկ, բեր։ Кто-нибудь слышал эти странные звуки? Я ничего не слышала. Медитация помогает мне не отвлекаться. Странно это. Богомол таких звуков не издает. Кажется, будто что-то внутри. А что, баманка? Да, там и рыцарь, что, баман, да, не, а, Сте? Ему бы пришлось потесниться. Все возможно. Знаем, ям, ты вон. И еда начала пропадать. А еще Аспа, мибана лма. Вроде бы нет. Но они точно не едят. Керакурнель корума. Я еще поразведаю. Если найду что-то, дам тебе знать. А, онцор ми кентани ментани кастех. На ми вра. Ми куце дата ми рецепта. Так, мы на месте. Полезай в кресло. Кашик. Ստեղ խոց, լավ խոցի գնաց, ստե մարդ կար, ուզում էինք տենայինք իրան, բայց չստացվավ սենց ասաց. Ասին չենք կարա, ինքը ծոր պարտիզանների կոմից էր. Ասացին կարմարաստենք կեզի իրա հետ կտենաս հետո. Ահա, խնդիր չկա, կրտիշկա. Պրիսմատրի տամ զա Կելու. Все? Камбан? Ужб ты, танк. Встретитесь с Марией Тарфулом в Кашиике. Это орды? Ну, да сутка ли, че? Миссия в орбе с хичитали. Тунджогум.
Иди, привет. Ну, это потыкаинг. Что больше банчика вот каранг? Че это аинг? Ау, рах, беру ли там? А, скцаинг, он мите бать, вот да. Ale lav bizi ale ne setenang. Asi nič ara. A sta potsem potsere. Раньше я бы даже не стал. А сте рекара. Ара дзена не кара. Чуйсти комари нарисовали для тебя маршрут к месту встречи с Тарфулом. А сейчас ты те най вор нор карнай. Тарфул. Ашхари цельне сени. А. Рада, что ты в порядке. Прости, что не смог прибыть раньше, но я не забыл о кошельке. Здесь опасно. Эра, Варчка. Так как потери слишком велики. Если вы уйдете, вуки лишатся поддержки. Не совсем. Мария остается с Чойсиком и Тарфулом. Часть наших примкнула к ним. А ты? Да. Моя дочь уже лишилась отца. Я не могу. Но я и другие найдем способ послужить нашему делу. Береги себя, Мириена. Я, ты ничего не сасала. Мари сказала, что вас разгромили. Но я не думал, что все так плохо. С Империей всегда так. Но ты еще можешь преуспеть со своей миссией. Я, Торги, если там, или как я найду способ помочь вам. Один момент. Один момент. Ասինչ չէր ստեկանաց, ես կարամ անջատ եմ Դավայ, տոտենց մնալը Պրոստը տոտենց մնալ Այս չէ եմ վերևը ոնց որ բանով կարամ է թամ բրյամա Չէ չէ արի բիձի արի, արի տեկ գորջուն աս Ասով եմ եսի կաշխատի Սրանով տեղափոխվեցինք մինչև վերջ համարյա Դարի ջոգիստը ոնց ու տեթասի մարը Այս ձեր ցավը տանամ Աստեղ ուր ինչ, ոնց Հետո ներքևիշն եմ Այս աչկոմ նա պետք ինձ Այստ է Կթորնես ապը Հանդը պպը պպը Դենցը պտին էր Սչոգ եկ աստա ինչ Չէ, հետ չէ մետաղը Ավտո նի տակ պլոխը, դա? Այսիք չէ, այսիք չէ, բիդի Այսիք չէ, սկարամ? Վայ քարա, հա Դարի ջոգի, որ ստե լիվտ կար Այդ լիվտը կարկաս ենց տել տանում է Որա, վատ ես դու Որա Այ՞ էրիքը Օ՞ը Иди, Лен. О, цикэ, кхома. Ну, цирк, главный вор мекна. Эн мека. Это будет Криштиал Хаб.
тебя достану! Опять. Ари. Мне на тебя плевать. Ари, ты... Да, Марли, ара. Отлично. Сканер, или ты на кисовке или вообще? Я тебя слышу. Дай взглянуть. Ничего, Али. Офис Бауман, че вы? Не мертвен. Леском? А? Что мы скажем, че? Я стептиган. Здесь мы камни с карами, что мы ставим. Кэл, как слышно? Сэра сообщила мне частоту твоего кома. Мари, ты в порядке? Да, в отличие от многих других. Мириэна передала тебе координаты места встречи? Передала. Хорошо, мы уже почти на месте, но долго тянуть нельзя. Империя не дремлет. Спай так, когда ты мог. Как можно скорее. Плох. А, ты еще будильник, действительно. Тингней? Стмангнер Петчер. А, очень стерл в караминте в этом. Держись рядом, они похожи быстрые. Али цель брони дыра, бля. Ораку! Ору! Керен зи кер! Бросай стим! А со канга нам ты ца? Ну, сишки интонер, ду, лескана ладран. Отлично. Руководство тактики. А, танцер мутация моей каши. Цвети, или танц? Ну, стекаля. Ангстарнал полный. Այդքան էլ մարդուր չենք սպանը, ադախնուց մեկ է կյանքեր ես լիցենք, չէ, ասէ չէ, երկու ատ որ ըլնի, ալի այնց կյանք լիցել կոնքրետ, այսի, ակսապաս դարավի, ավտոքոս, մետ կենտանին դեղա, բայց մեզ ոչ ինչ, ասա ուր ենք էտում, ստեղա, կաշելու բաման կար, չոչորվի կարուս է, հետո են մյուս թելնա, եկ ատաղ եկ, որը շոտ են բայց, ա, նվերխու, Оп. Нужна помощь, чтобы пробиться. Мне нужна минута. Не останавливаться. Я... Да, тут ты чего раньше, нес? Ты на Так точно. Ура, что это все? Можешь уклоняться, я не сдамся. Кир, има нас воро во цето. А то урен гну, урен гну. Јас си урен гну. А сте нешто вкаран киштинг. Утенцел, утенцел ти анен ка. Ураш силу не канк. Варе здес, тунзе спасен. Дядь. Джедай, я тебя вижу. Оро. Оп, да. Оро. Иди, нужна помощь. Иди, схма. Оп. Я тебя достану.
Իմանաս էլի որը որից է դա։ Ու ենթադրում եմ ուտեպ տետանք, դավայ բիձի։ Կարտեզը միշտ պետք է, ա, թե ստենվ էլ դուր կար։ Հետաք սկիտա տեղ ինչ էր։ Այս դուր։ Այս դուր չի։ Այստե ինչ էր որ։ Հա վերև է, որ դեստե վերև է։ Հասկացա։ Հա, ստե։ Այս ստե գալու իմա ստե։ Ստե յանի տեղքը կարաս հել։ Չէ աղբեր։ Հա, ալմի վարկյան։ Հատի բացի պատել կա, ոնց որ պրամը դեմս է, բեց պատել կա տե։ Վերև էլի դեմս։ Այս ինչ չեմ ճոգում, այս չի բացվում։ Այս ոչ չէի տեսեն որ։ Բացվավ։ Կարոտքի պույց։ Սե, այս տեղ կարամ հետ է թամ, բայց ինձի արդնեմ հետ չէ դեմ։ Արգո հակարակ յանից էլ կարամ գամ էլի, հետա կարևոր։ Джедайк. Как слышно? Я у теневых земель, рядом с упавшим шагоходом. Это кто его подбил при отступлении? Ну давай. Им врач ара, инком гна. А, ну на, есть. Ара. Ку. Кентоне маса. Инч, усым насилес? Մինուտի Սորամոտ ոնց է թամարա Այդ ենց Որ, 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 մի վարկան Աստը պարձը Ադրան սպանը կնձ ինչ է Բա, բա, լուսք ես ասմա Պամագի մնի բիդի Ու չոր խպել են խպեմ վրես։ Ահա, սրան սպան են, ա։ Ոպ, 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 կարևոր չեք տելում ինձ։ Գնաստ էից էլ է։ Սիրուն կլոր տեղից կշարնակենք արդեն հաջորդ մասում արգերներ ես, դուք ամենակարևրը չեք մորանում լայքերի, ինքերների հետ կիսվելու մասին, ձեզ հետ ինչպես միշտ ես է արմանը, հաջողություն ձեզ։